Դեկտեմբերի 28-ին Մայրաթուր Սուրբ Էջմիածնում եւ Հայաստանյաց առաքելական բոլոր եկեղեցիներում Սուրբ Պատարագի ընթացքում հրապարակվեց Ամենայն հայոց կաթողիկոսի սրբատար կոնդակը հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցի առթիվ։ Միածնահեջ Մայր տաճարում հայրապետական կոնդակն ընթերցեց Մուշեղ եպիսկոպոս Բաբայանը։ Ստեղծեցինք, երբ մեր ստեղծածը ապրեցինք, ապրեցինք, երբ կամեցան կորստյան մատնել մեզ։ Դու Տեր Աստված մեր, կամեցար, որ ապրի ու բարձրանա եղեռնագործ ծրագրով մահվան դատապարտված մեր ժողովուրդը եւ մարդկության խղճի եւ միջազգային իրավունքի առջեւ բարձրացնի ու պաշտպանի իր արտարդատը ընդդեմ պիղատոսյան անտարբերության եւ Թուրքիով ոչռագործ ժխտողականության։ Արդարության համար մինչև մեր դատի հաղթանակ, միասնաբար, եկեղեցի, ազգ և պետություն, աննահանջ պիտի շարունակենք մեր պայքարը, արդարություն է պահանջում մեր անմեղ զոհերի արյունը, մեր ժողովրդի կրած տառապանքը, արդարություն են պահանջում մեր ավերակված սրբությունները, մեր ժողովրդի ոտնահարված իրավունքները, Նաև կեղծվող և խեղաթյուրվող պատմությունը մեր ժողովրդի։ Ցեղասպանություն վերապրած մեր ժողովուրդը հավատացել և հավատում է, որ տասնյակ երկրների պետական, հասարակական կազմակերպությունների ու անհատների կողքին, ովքեր ճանաչել են հայոց ցեղասպանությունը, պիտի կանգնեն նորերը համոզումով որ արդարության հաստատումը պայմանն ու երաշխիքն է թշնամանքից և բռնությունից զերծ խաղաղ աշխարհի։ Հայրապետական կոնդակով պաշտոնապես ծանուցվեց, որ 2013 թվականի ապրիլի 23-ին հայ առաքելական Սուրբ Եկեղեցին հնդացը Սուրբ Պատարագի հատուկ արարողակարգով սրբերի շարքում է դասելու Վասն Հավատո և Վասն Հայրենյաց նահատակված զոհերին, ցեղասպանության նահատակ սրբերի հիշատակի օր հռչակելով ապրիլի 24-ը։